Տարենք գլուխներս կախ, համբերատարենք թակցին մեր վախը, կարանկանենք եսօր թողում ենք վախը, մեր հոգին թաղածա, բայց էլ է սաղը, համբերությունը վտանգավոր բանը, ոնց որ հրապուխի տակ շիկացած լավան, մի օր տրաքելու է էդ 20 բալա, էներգիան կա, բայց էլ է ինքը պոտենցիալը. Եսի համայն մարդկության քարոզար շավնա, ազատությունը հոգում էր օգուտնա ու շաղը, մինչև որ դու կնդե հավատում եք, որ փոխեք, մենք արդեն համախմբել ենք, որ հեղափոխենք. Եսի ռեալ պայքարը ոչ դինչով սեպտոբեջ, խոսքին դեր կուատ պայքար մինչը վերջը, հետի իրանց խաղնա կոչվումը շախմատ, իսկ մենք էդ վաղ խաղում ենք խաղ, կյանք, մահ, էն իրականությունը, որ մենք գիտենք ճշմարիտ, այդի միատ մեծ մեխանիզմա տոտալիտար, մեզ ֆոկուսը ռսկում են լինել խելոկար, որ հետո անեն մատա, երբ որ դառնանք ոչխար, բարդ բանը խուզապել է ճանապարը անընարա, մենակով քանդել էդ մսաղացը, մինչև բաց իր աչքերը դրանք բերանակ կարեցին արդեն, բայց ներքին ձենը չեն կարակարել. Լսի, ներքին ձենը լսի, ոնց ա կոռը մի մաքով հոգին, լսի, լսի, ականջները քեզ պետք չեն, ու լուրջը ականջները փակի ու գորա, ու գորա, տելևիզորից է բարձը, թող ծոկով որտը որնա, ու գորա, ու գորա, ու թող աշխարհը իմանա, թե իրական ազատությունը որնա. Համբերատարենք տանում բեր մեր, որ բեռնատարենք դառը ձեր ձեռը, սպոպակն էլ ձեր ուղարկած տերտերնը, տերտերնը, թե հայրնը, թե մերն արդեն մեկը, ազատությունը մենակ վերտուալը, ազատանա, ով որ հիմա օնլայն ա, բայց էդի ճան, դամ, կարամ ես գրած գամ, որ նույն մարդը գլուխը կողի հողի տակ ոնց որ ջայլամը. Մենք ոնց որ ճանջը, ընգել ենք սարդոստայնը, կարող մենք թպրտանք, բայց որն է հաջորդ քայլը, սպասենք մինչև գա այդ սարդը, թե սպասենք որ գա ձեր փրկիչ սարդ մարդը, հա, տենում եք ոնց ճարտար խոսում քարգործիչը, էդի էշերի համար ընենց գրավիչը, ինչքան էլ ինքը բիջա, մեկա կյանքում տենց էլ ջիջոգի, ով ա երկրագնդի իսկական կառավարիչը. Սիստեմը ուժեղ ա, սիստեմը մտածված ա, գայթա գիճա, պետք կլի բարի ա, պետք կլի չարա, ուզում ես իրանց նմանել ես, որ փոխես աշխարը, քենեդիներ էր տենց մտածում, տեսար ինչ եղավ բա, սիստեմը ուժեղ ու դառ ունի ոնց որ Մայք Տայսոնը, խորամանք ու ճուկում ոնց որ Կլեյ Կասյուսը, չեքվում են դաշը չչեքվողները իրա դեմը, ոնց որ ժողովուրդի ձայն հաղվերձյան Ռուբենը, ֆինանսական էլիտան մեզ սարքել ա զոմբի, ու մեկը չկա որ Ռոքֆելլերն ես բուրգը բոմբի, բայց փորձել ա պետ ոնց որ փորձում ա Մավրոզին, կարող ա շարլատան ա, բայց էդ գաղափարը լավն ա Ռոզի, մեր օգ մաշտոցի բուրակում ասեցին ու արին էլ մնացած էդ քաղաքական ֆնտը բլուշկեն կապչունի, ոնց որ բլուսիցիկ են թափ տալի կրթական համակարգը, թո իմանան ազատության վարձը ավելի թանգա, մեզ պեջի Եհովա, պեջի իլյումինաց Սատանա, մենք յոլա կենթանք առանց դրա, մեզ բաբշե պեջ են ձեր կեղտոտ փողերը, վախտը կգա, մենք կտպենք մերը, եկելա ապոկալիպսիսը ձեր համար աշխարի վերջ, իմ համար աշխարի սկիզբն ա, թերթում ենք էջը, հակառակին սիստեմի դեմ նոր անձի սիստեմն ա, ու այդ սիստեմը մենն ա. Լսի, լսի, ներքին ձենդ լսի, ոնց ա կորը մի մաքո հոգին, լսի, լսի, ականջներդ կեզ պետք չեն, ու լուրջը ականջներդ փակի ու գորա, ու գորա, տելևիզորից է բարձը, թող կոկով որտը որնա, ու գորա, ու գորա, ու թող աշխարհը իմանա, թե իրական ազատությունը որնա. Լսի, ներքին ձենդ լսի, ոնց ա կորը մի մաքո հոգին, լսի, լսի, ականջներդ կեզ պետք չեն, ու լուրջը ականջներդ փակի ու գորա, գորա, տելևիզորից է բարձը, թող կոկով որտը որնա, ու գորա, ու գորա, ու թող աշխարհը իմանա, թե իրական ազատությունը որնա.